անադարյանը ապացուցվում է նաև Իթլոպյան դարաշրջանի ստացալի վիճի ապրում նացասանդոսի ավերակներով, Հալաչա Գարթուվա։ Վաճապեկի տարածքում գտնվող Հնադարյան ամրոցը, որի փլատակները պահպանվում են ցայսօր և որտեղ մենք այսօր գտնվում ենք, կոչվում է Ղալաչա։ Ղալա վարսկերեն բերդ նշանակությունով կան շատ բնակավայրեր ու ամրոցներ ամբողջ պատմական Հայաստանի, ինչպես նաև Վրաստանի տարածքում, այդ թվում նաև Թբիլիսիի Նարի Ղալա բերդը։ Ղալաչայի հարևանությամբ գոյություն ունեցող Ղարթուլա տարածքը պահպանվել է հին բնակավայրի հետքեր, այստեղ գտնվել են հայկական արձանագրություններով խաչքարեր։ Ağır herhalde.